Ինչպես պնդում էր Վարդան Այգիրցին, ավելի լավ է ունենալ 100 դոլար, քան 10 դոլար։ Եթերում եփոխտապողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի 2 ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ նվերքարտ 30,000 դրամ արժողությամբ Տոնյանա Աֆրանկանիշի կողմից։ Տաղավարում հիանալի երիտասարդներն են մեր երկրի և ոչ միայն մեր երկրի, այլ առհասարակ երկրագնդի ապագան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Զգում եք ձեզ երկրագնդի ապագա։ Իհարկե։ Զգում եք, կա այդպիսի զգացում։ Ծանր է։ Բավականի։ Բավական։ Լավ, ծանոթանանք, Եգոր Գլումով հաղորդավար, պարզապես։ Հելեն Նուրազյան, ԵՊՀ-ի աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետի աշակերտ, ուսանող։ Կան այդպիսի մարդիկ, պաստոր։ Կան այդպիսի մարդիկ։ Կան այդպիսի մարդիկ։ Տակ, ով է ձեր կողքին։ Ես Աննա Բաղջյան եմ, ԵՊՀ-ի տնտեսագիտության և կառավարման բաժնի ֆակուլտետից։ Երկրաբանը և ապագա, ուրեմն, էկոնոմիստը իրար ձեր ձեռքի կերտում են գեղեցիկ ուժեղ Հայաստանը։ Շատ լավ։ Տղաներ, դուք ինչ կասեք։ Բենիկ Բալայան, Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության կառավարման ֆակուլտետի ուսանող։ Դուք եք կառավարելու մեր երկիրը շուտով։ Կարծում եմ, տեսնենք։ Ուսանք։ Ապատում ենք այսօրվա մեր գործիչներից։ Այսօրվա գլոբալ ֆորմատով, այսօրվա, երեկվա, երեքչառաջորվա։ Եկեք այսօրվա հաղորդումը չքաղաքական ասենք։ Անկամ նրանք են հասկանում, որ պետք չի։ Տակ եւ Հայկ Անտոնյան, Քվանդարժանի աստարվա շրջանավարտ եւ ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի կառավարում բաժին։ Դուք էլ եք համ տնտեսելու, համ կառավարելու։ Այդպես մի բան։ Շատ բարի։ Տակ, ով է կարմիր թիմի կապիտանը։ Ես։ Դուք, ով է կապույտ թիմի կապիտանը։ Ես։ Դուք։ Գնանք եւ տեսնենք ինչ է պատրաստել այսօրվա համար պարոն Արմին, հետո կգանք այստեղ նորից եւ կշարունակենք մեր եթերը։ Դուք մնացեք ձեր էկրանների առջև, որտեղ պարոն Արմին կհայտնվի հենց այդտեղ։ Մենակ խնդրում եմ, չմոռանաս։ Չմոռանում։ Բարև ձեզ, ինչպես եք, ես շատ լավ եմ և պատրաստում ենք նորեն շատ համով ապուր, որը կոչվում է գազարով ապուր։ Ինչ ունեն գազարով ապուրի համար։ Գազար, չերի, լոլիկ կամ բամիդոր, իմբիր, սխտոր, սող, կարակ, կարելի ասել պաշինա կամ բեյքոն, համեմուկներ, հավի արգանակ էլիչոր, ալյուր և զեյթունի ձետ։ Աղբի բառները տեղումա։ Սկսում ենք գազարներով։ Գազարները կարող եք երկու տեսակ պատրաստել։ Կարող եք իրան տապակել, կարող եք իրան դնել ջեռոց։ Այսօր կփորձենք ջեռոցով պատրաստել։ Գազարները ավելացնում ենք սամանի մեջ մի թեթև ձետ, աղ, նստում ենք ջերոցի ամանը և ավելացնում ենք ստեղ։ Նորից նամենք, եթե ուզում ենք աղարաս չի, մի քանի սիրան աղ, բիբար չենք անում ես պահին և դնում ենք ջերոց։ Մոտ 10-15 րոպե ջերոցում պետքա, որ մեր գազարները էֆի։ Նրանից հետո կտրատում ենք բեյկոնը, այս վրի յուղը հերացնում ենք, շատ լավ, կուպիկները ավելացնում, ափսեին, վերցնում ենք իմբիրը, հանր կտրատում ենք իրանց շատ
մանր, կտրատում։ Իշտում ենք սեղտորը, ջարդում և շատ-շատ մանր, կտրատում։ Իշտում ենք սոխը, ույն ձև։ Սա է սոխից։ Հողնում ենք եսկով, իշտում ենք չերի բամիդորները։ Մենք արդեն ամբողջովի պատրաստենք, որ աշխատանքը կատարենք։ Սկսում ենք տաքացնել կացան, միջին կրակի վրեն, միջ հետև տաքացնում ենք և ավելացնում ենք ձետ, ավելացնում ենք սոխ, խառնում ենք, մեկ ու կես երկու րոպե հեփում ենք մեր սոխերը, և կավելացնենք դրանից հետո իմբիրը։ Նաև կարող ենք իմբիրից առաջ ավելացնել մեր պաշինան, որ իրա յուղը սկսի հալել։ Արդեն պաշինայից հետո երկու րոպե չարունակում ենք տապակել և ավելացնում ենք այդ պահին արդեն կոճապղպեղ կամ իմբիրը։ Ուշադիր եք ելում, որ սոխը հանգած չվառի։ Ավելացնում ենք իմբիրը, չարունակում ենք տապակել և արդեն ավելացնում ենք սխտորը։ Մոտ 30 վայրկյանից ավելացնում ենք բամիդորները։ Ավելացնում ենք բամիդորը։ Ավելացնում ենք մի քիչ ալուր և ալուրից հետո կարկ։ Խառնում ենք բոլորը, փոխում ենք ալուրը եփի և կարող ենք իրան տեղափոխել ավել ցածր կրակի վրա։ Պատրաստում ենք արգանակը։ Թողնում ենք մի քիչ մնա։ Սա արդեն պատրաստ է և մեր գազարներն էլ պատրաստ են։ Հանում ենք գազարները ջեռոցից և ավելացնում այստեղ։ Խառնում ենք մեր գազարները, ծածկում, ավելացնում ենք համեմունքները, համեմիսերմ և քիմիոն, շատ քիչ, չենք ուզում շատ ծանր լինի հոտը, խառնում ենք և ավելացնում ենք արգանակը։ Փոխում ենք ուժեղ կրակի վրեն և եփում ենք ապուրը։ Մոտ 8-ից 10 րոպե կամ 8-ից մի քիչ պակաս, կարող է տևի, որ մեր գազարները մի քիչ փափկի, որտեղ արդեն փափկել է մեր ջեռոցում և արդեն կարող ենք բլենդերով հարել և մեր ապուրը պատրաստ է։ Գազարներն ենք ստուգում, որ ամբողջովի փափկացելի, անջատում ենք և պատրաստում ենք ավելացնել մեր ապուրը հարիչին։ Ուշադիր եք լինում, կամաց-կամաց, բոլորը իրար հետ չէ։ Պատրաստ է մեր ապուրը, դադարկում ենք կացայի մեջ, հարելուց հետո շատ բնական է, որ ձեր ապուրը մի թեթև խտանա, դա հենց բանջարեղենից է, որ արդեն բանջարեղենը դարձել է, ամբողջ բանջարեղենը դարել է մի տեսակ մասը։ Ուղղակի ջուրը ավելացնեք ձեր հարիչի մեջ, մի թեթև խառնեք և ավելացնել ձեր ապուրին, որ կարողանաք ձեր ուզած խտությունը ստանաք։ Դա շատ համ չի փոխելու, եթե դուք չեք գերաշահում ջրի կամ ջրային մասը։ Մի թեթև կերասնենք և ձեր ապուրը արդեն պատրաստ է։ Ապուրը արդեն պատրաստ է, կարող ենք արդեն լցնել ամանի մեջ, կարող եք օգտագործել այս ապուրի համար կտրատած կանաչի կամ էլ ուղղակի կանաչիները սիրուն ձևավորեք մի լիմանիստիկի մեջ։
Այսքան է սիրելիներ, շատ հեշտ եւ արագ, մի քիչ ավել դանդաղ սնկապուրից, բայց շատ համով գազարով ապուր։ Բարյախոժակ։ Երբ որ կադրում անսպասելի հայտնվում եմ ես եւ նա, դա նշանակում է սիրելիներս, որ այսօր ունենք Facebook-յան Վիկտորինա։ Եվ դուք պայքարում եք այս հյանալի նվերքարտի համար, որի վրա կա կլորիկ գումար։ Սուշի Զենը տրամադրեմ ես նվերքարտը եւ իհարկե այս հյանալի անձնավորությանը։ Դե ինչ, ինչ է պետք անել։ Մտնեք մեր Facebook-յան էջը եւ շարունակ մեք նախադասությունը, որը սկսում է հետեւյալ կերպ։ Շատ փողը, այսօր ամեն ինչ փողի շուրջ է կարծես թե պատտվում։ Շատ փողը, գրում եք ձեր տարբերակներ, ինձ թվում է յուրաքանչյուր մարդ կարող է մի քանի կիլոգրամ նախադասություն գրել։ Մենք բոլոր ձեր նախադասությունները կընթերցենք, կընտրենք մի քանիսը, որ մեզ ամենաշատը դուր եկեք եւ նորից տրամադրենք ձեզ։ Եվ դուք սկսեք նրանք լայքել։ Ամենաշատ լայքեր ստացած նախադասությունը կլինի մեր այսօրվա Facebook-յան Վիկտորինայի հաղ թող նախադասությունը։ Facebook-յան Վիկտորինան կավարտվի հաղետ միաժամանակ։ Շնորհակալություն Սուշի Զենի, մեր սիրելի գործընկերոջը։ Շնորհակալություն։ Հեշտ էր պատրաստել, կկարողանանք։ Հա, բարդ չէր երևում, բայց ինձ թվում շատ դժվարություններ կլինեն պատրաստելու ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Արբին, այսօր պատրաստում ենք գազարով ապուր։ Կապիտանները հիշում են ինչ է պետք գազարով ապուր պատրաստելու համար։ Օգտականները մարզել են իրենց ոտքերը, ձեռքերը, որ շատ արագ եւ ճկուն ձևով եւ կերպով գնան եւ վերեն այդ ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար։ Միմիայն խոսքը գնում է ուտելու բաների մասին։ Հիմա պետք չի բերել դանա, գտալ եւ այլն եւ այլն։ Պարզ է, միայն սնդամատիկ։ Մեկ րոպեով ընթացքում այդ ամենը պետք է շատ արագ բերեք եւ դնեք ձեր դիմաց։ Սա հիշում ես։ Հա, բրոդի ամեն ինչը հիշում եմ։ Գնացինք։ Վազեցինք։ Երկու հատ գազար։ Մինչ 4-5 հատ, 5 հատ պամիդոր։ Հրահանգում եք։ Աղ բիբար, քիմիոն գտի։ Լոլիկը բեր, սուս գազարը։ Քիմիոն գտի, մի 5-6 հատ պամիդոր։ Աղ բիբարը չմոռանաս։ Այդտեղից բանը մեր զեթը բեր։ Էլի պամիդոր։ Սալյամին բեր, անպայման։ Շատ արագ են։ Իմբիրը, ապակական սիրտը, զեթը, կարակը։ 34-33 վայրկյան է մնացած։ Ինչ են վերում մնացածը։ Այդտեղից գազար, պոմիդոր։ Պոմիդորն է ավարտվեց։ Պոմիդոր, զգուշ, զգուշ։ Ներեկին։ Ներքև ենք անաշ։ Լվանք։ Ինչ անեմ, ուրիշ։ 19 վայրկյան, այո։ Համեմի սերմերը չմոռանաս։ Համեմի բերել։ Համեմի սերմերը։ Քիմիոն։ Քիմիոն գտել ես։ Քիմիոն։ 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 Քիմիոն է գրված։ Համեմուն գրված է քիմիոն։ Սամիթ։ 3 2 1 վերջ։ Ոնց որ ամեն ինչ հասցրինք։ Շատ արագ նրանք վերեցին ամեն ինչ, անգամ քիմիոնը ես թաքցրել էի, բայց գտան քիմիոնը եւ վերեցին։ Հիմա ես կթվարկեմ ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար, իսկ դուք համեմատեք, բերել եք այդ բաղադրիչը թե չեք բերել։ Պարզ է։ Եվ այսպիսով, գազարով ապուր պատրաստելու համար մեզ հարկավոր է բնականաբար գազար, չերի տեսակի լոլիկ, սող, սխտոր, կոճապղպեղ, հավի արգանակ, բեկոն կամ պաշինա, համեմի սերմ, կարակ, ալուր, ձետ, աղ, աղացած պղպեղ, քիմիոն։ Ինչ ուզում ա լինի, մենք ամենալավն ենք։ Հաստատ։ Գեցեք, գեցեք աղջիկներ եւ տղաներ, 20 րոպե ժամանակ ունեք, որ պատրաստեք աշխարի ամենահամեղ գազարով ապուրը եւ երկրորդ տեղը զբաղեցրած գազարի ապուրը։ Մեկը առաջ տեղում է լինելու, մյուսը երկրորդ, որը առաջինը կնի, որը երկրորդ կասի պարոն Արմին։ 20 րոպե անց։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ 3 ու 4 կես սկսեցինք գազարով ապուր պատրաստելը։ Ինչերից ենք սկսում։ Բեր փոքր մի հատ ապսե, մի հատ կացա։ Ուրա։ Դրաց է երկրորդ հարկում նայ արագ։ Okay, գազարը ինչից ենք սկսում։ Գազարից։ Գազարից։ Հայաստանում ամենալավ գազարը որտեղ է աճում։ Ես եմ պատասխանի։ Չգիտեմ, չեք ասի համասարան։ Չէ։ Հայաստանը այնքան իդեալական է, որ բոլոր տեղերում է համեղը։ Բոլոր տեղերում համեղ է, բայց ամենահայտնի հիմա դե նայեք, ամենահայտնի մրգերը աճում են Մեղրիում, բոլորը գիտեն, չէ՞։ Իսկ ամենահայտնի գազարը աճում է Արամուս գյուղում։ Արամուսի քաղցր գազար, անգամ տենց երկ կա։ Գազարը շատ վատ է կտրում։ Առաջի անգամ բա համար ված չի։ Փորձի մի քիչ թեք-թեք կտրտես։ Իսկ Հայաստանի ամենահայտնի եւ համեղ լոբին որտեղ է աճում։ Ենթադրում եմ մի քիչ ավելի ցուրտ վայրերում։ Լոբին ավելի ցուրտ։ Ենթադրում եմ։ Գորիսում։
Գյուրիսի լոբի հանրահայտ։ Իսկ ամենահայտնի ուրեմն կաղամբը որտեղ է աճում։ Ամենահայտնի կաղամբը աճում է, որ գնում եք դեպի Սպիտակ, հիշում եք այն աջ ու ձախի վրա գյուղեր կան այնտեղ։ Так, ես տեսնում եմ, որ մեր երիտասարդ մասնակիցները ըստ երևույթի համալսարանում ամեն ինչ անցնում են, բացի գազար մաքրելուց։ Գազարը չեք մաքրել, ոչինչ, ես լվացել եմ գիշերը։ Բայց առհասարակ գազարը սկզբից մաքրում են, հետո կտրատում են։ Լավ, փոխանցել էին, որ դուք շատ ուրախadir եք։ Ահա, հիմա բերում ենք այն ապսեն, այն թափանցիկ ապսեն, այո, եւ փաստորեն գազարը սկզբից դնում ենք ուշ։ Գազօջախի մեջ։ Բայց գազարը տակ դու չես ասում։ Ձետ համեմ ուներ։ Ահա։ Ապսպեղ կարող եք անել։ Մենակ ախ։ Ա որոշել եք տանցկով անցկացնենք։ Կարևորը չթափվի։ TikTok-ում եք տեսե։ Նաև արագ արեք, արեք, այդ TikTok-ը նկարողները 80 անգամ նկարում են, նոր է ստացում ինձ մոտ։ Այդ բանը։ Ուզում եմ հասկանալ, ինչի՞ լծեցիք ստեղ։ Հա, սկզբից տենց եք խառնել, հետո նոր։ Բարան, այնտեղ չկարացակ տեղում, հա, լավ, բարի։ Так, տեսեք, որ այսպես աղով, պղպեղով եւ աղջիկները այլ մոտեցում ցույց տվեցի։ Լավ, խառնեք։ Արագ, տղաներ, արագ։ Ժամանակը քիչ է, սուղ է։ Տենց կսկսի մարանիկում եք փաստորեն այդ գազարը, արդեն մեր համեմունքների թակուին մարանիկն է օգնում մեզ այդ գործում, աղ, պղպեղ եւ իհարկե սեր։ Так, հետո դնում ենք արդեն գազօջախի մեջ։ Մարանիկը առաջարկում է բացի համեմունքներից, դա շատ կարևոր է, նաև ձավարեղենի լայն տեսականի հարուստ, թե ավանդական, թե ազվագյուտ, եւ իմ սիրելի զիփ քարյակը դարձել է զիփ հնգյակ։ Զիփ փականով կակաո գոյություն ունի, զիփ փականով սոդա, զիփ փականով աղ, զիփ փականով օսլա եգիպտացորեն եւ վերջապես զիփ փականով շաքարի փոշի։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Հիմա սոխմոսը դեռ մանր հատիկների ենք բաժանում, ավելացնում ենք արդեն ձիթապտղի ձեթի մեջ ու շարունակում ենք process-ը։ Սա առաջին ձեր կտրտած սոխն է։ Այո։ Զգացվում է, շատ նուրբ եք վերաբերում սոխին, ինչպես որ առաջին աղջկան, ում գրկել եք, այո։ Կամ դեռ չեք գրկել։ Էս մեկն էլ, մեկ-մեկ եք կտրատում։ Դից կարելի իրար վրա դնել եւ միանգամից կտրատում։ Так, երկա։ Բեկոնը միացած քիչ։ Ես առաջարկում եմ նաև ջուրը երածնել եւ չմոռանալ, որ պետք է արգանակը հալածնել ջրում։ Դրան ժամանակ է պետք։ Աղջիկների մոտ էլ նենց չի, որ սոխ կտրտելու դասերին գնացել ենք։ Տանը սոխ չեք կտրատում, հա։ Ոչ, դաս եք անում։ Այո, սոխը ոնց եմ կտրում։ Մանր-մանր արագ-արագ բաժանի հատվածների ու կուբիկները մանր-մանր կտրտի։ Զգուշ, խնդրեմ, մատերը չմանրացնենք։ Օրվա քանի տոկոսն եք անցկացնում դաս սովորելու ընթացքում։ Օրվա մեջ, եթե քննություններ են սկսում, 85%-ը կարա անցնի գրքերի ու նոթբուքի դիմաց։ Ես զարմանում եմ, մենք ո՞նց ենք ավարտել առանց այդ թունի 85%։ Չնայած դե հիմա ավելի դժվար է։ Հիմա է դժվար սովորել, թե մեր ժամանակ ինչ է կարծում։ Ես հավատում եմ, որ հիմա, բայց ամեն մարդ իր կարծիքն ունի։ Հիմա մրցակցությունը մեծ է։ Բայց հիմա ինտերնետ կա։ Հա, ավելի շատ ռեսուրսներ կա։ Մրցակցությունը մեծ է։ Օրինակ, երբ որ ընդունում ենք համալսան, ինչքան էր ձեր կոնկուրսը։ Մեկ տեղի համար քանի ուսանող։ Մոտավորապես 200 հոգի։ Չէ, մեկ տեղի համար։ Իրանց ֆակուլտետում, հային ֆակուլտետում քիչ ավելի հեշտ էր, օրինակ։ Մեկ տեղի համար 200 հոգի։ Դե հա, շատ կոնկրետ ինֆորմացիա մեզ չեն տալիս։ Ահա։ Որոշ մարդիկ այդպես էին քննարկում, որ հա 200, բայց ինձ թվում է մի փոքր ավելի քիչ, բայց ամեն դեպքում քիչ չի։ Միապե։ Բան չեն տարածում լուրեր, ինչ որ մարդիկ, որ ուսանողները քիչ են մեր երկրում։ Եթե մեկ տեղի համար 200 հոգի կոնկուրս է, իսկ ներողություն, քանի հոգի է սովորում ձեր կուրսում։ Չեմ հասել անկեղծ ասած Բենոյին հարցեք, ինքը ավակնա։ Բենո, ավայ, հարց։ Աղջիկները սխալվում են։ Որ ցուցակները Բենոյի մոտ են։ Բենու, քանի հոգի են ձեր կուրսում։ Ընթանուր է 200 հոգի դիմում, որոնցից 70-ը ընդունվում։ Ահա, եթե ընթանուր դիմում է 200 հոգի, որից 70-ը ընդունվում են, դա նշանակում է, որ մեկ տեղի վրա կա 3 մարդ։ Դա է կոնկուրսը, հա։ Այո։ Հա։ Երբ որ ձեզ խոնար ծառա Եգոր Գլուվով ընդունում են ինստիտուտ, մեկ տեղի համար 16 հոգի էին պայքարում։ Հիմա ուզում եմ հասկանալ, երբ էր ավելի դժվար։ Հատկապես մեր ժամանակ 5 անգամ մինիմում ավելի դժվար էր։
Հա, ամեն ժամանակ ինտերնետ չկար։ Իսկ ինֆորմացիայի քանակը, որ ձեզ ստիպում էին սովորել, ինչքան էր։ Էս հետաքրքրությունս եմ հարցնում ուղղակի։ Եթե կիլոգրամներով չափենք, չեմ կարող ասել, բայց հավատացեք ինձ, որ այն ժամանակ ինֆորմացիա հայտատելը շատ ավելի դժվար էր, քան հիմա։ Տակ, ինչ է կատարվում։ Հիմա լոլիկները վերցնում ես, ամեն մեկը 4 մասի ես բաժան, 1/4։ Ինչ համեղ հոտեր են գալի այստեղ։ Զգում եք տղաներ։ Բնակվում եք յուրաքանչյուրը ձեր տանը, այսինքն ոչ մեկ չի ապրում հանրակացարանում, ինչ որ կամպուսում, ոչ։ Այսինքն իրականում չենք վայելում ուսանողական կյանք, այն որ ամերիկյան ֆիլմերում ցույց են տալիս։ Վայելում ենք ուսանողական խորհրդի միջոցով։ Հա, ուսանողական խորհրդի միջոցով։ Իսկ այն կամպուսային կյանքը չկա, չէ՞, գոյություն չունի։ Չէ։ Կուզեք, բայց այդպես լինի Հայաստանում։ Ձեզ խոստովանում են, որ շուտով այդպես է լինելու։ Չեմ մտածել այդ ուղղությամբ։ Ունենք ուսանողական ակադեմիական խաղակ, որտեղ որ բոլորը կապրեն իրար հետ, կապրեն եւ կսովորեն։ Так. Աղջիկները լավ սովորում են, բայց ճաշ եփելուց ոնց որ սոխիտակին չպիտի լիներ։ Այդ ինքը պետք է իմանա։ Հա, հիմա կավելացնեմ, սկզբից սոխը հետո դա։ Այո։ Օկեյ։ Խիչ ես ասում, որ դին պետք է անենք։ Խիչ ես ասում, ես քեզ խնդրեցի ուշադիր։ Ոչինչ, հիմա ժամանակ կա, բեր արագ լցրա անենք։ Ինձ թվում է, որ ձեր կրակը ցածր է շատ, բավականին, եւ դուք չեք հասնում։ Պետք է աչքը փոխեք։ Գազ օջախի աչքը փոխեք եւ մի մոռացեք, որ գազարն եք այնտեղ։ Երևի։ Դալ բեր, այո, դալ բեր։ Էլի շատ ձմերուկ բերեմ, դա ձմերուկ էլ կա։ Ես շատ եմ սիրում, եթե կմաքրեք։ Ձմերուկ սիրում եք։ Հո։ Օ, այսօր ձմերուկի տեղ ուտելու եք սուշի։ Ձմերուկի համար առանձին կգնանք։ Հայաստանում ամենահամեղ ձմերուկը որտեղ է աճում։ Չարենցավանում, որտեղից ես եմ։ Չարենցավանում։ Չէ, իրական չարենցավան չի աճում։ Ավակի չարենցավանց է դրամը։ Ահա։ Արմավիրի շրջանում ըստ երևույթի, Արմավիրի շրջանում երևի ամենահամեղ ձմերուկները այնտեղ են աճում, բայց չարենցավանն էլ լավ խաղակ։ Իսկ չարենցավանը ինչ է աճում, բացի խելացի երիտասարդ տղաներից։ Դեղց, դեղց։ Հայտի չէ, դե որ ասեմ, դեղց ասում, այ խնձորը համաձայն եմ, չարենցավանի խնձորը համեղ է։ Վարունգ պոմիդոր։ Վարունգ պոմիդոր, այո, լոլիկը, լոլիկ։ Վարունգը միգուցե չարենցավան։ Իսկ այրում է կրակը։ Կրակը ծածրել եմ մի քիչ։ Չեք իջացրել, անջատել եք։ Անջատել։ Այո, անջատել եք, ես դրա համար զարմացել եմ։ Ուզեցի դասում շատ էր վառվում։ Так, ինչքան ժամանակ պետք է այնտեղ այդ ամ 10 րոպե ժամանակին հետևում եմ, տոնց որ մնա։ Բայց մի մոռացեք, որ նաև պետք է եփվի, հետո բլենդեք, հետո հիշում եք։ Դե քարակուսիկներ չէ, մեծ քարակուսիկներ։ Նորմալ են քարակուսիկներ։ Տղաները արդեն լոլիկներ են տապակել։ Ապեն տղաները։ Իսկ դուք դեռ դոփում եք տեղում։ Ճիշտ այդպես։ Ինչու՞։ Ախր, արագությունը չի կարևոր, կարևորը որակով լինի, որ մեր շեֆ-խոհարարին դուր գա, որ համով լինի։ Ավելավ դանդաղ, բայց հասնել։ Այսինքն դուք մենք որակի կողմնակիցն ենք։ Իսկական սամուրայ եք, ձեր համար կարևորը ճանապարհն է։ Так, եկեք միջ գնացեք, ամեն ինչ հասցնելու եք, ես համոզված եմ։ Так, ով է գալիս, ահա, ասացի չէ, որ այսօր ձմերուկի տեղ ուտելու ենք սուշի։ Սուշի Զենի կողմից, սուշի հյուրասիրություն, սուշի տայմ։ Շնորհակալություն սուշի Զենին, մի քանի խոսքով պատմենք, թե ինչ է այս հիանալի սուշիները։ Սիրելիս, եւ այսպիսով սուշի Զենը աշխատում է 24/7 ռեժիմով։ Պատրաստում է աշխարհի ամենահամեղ սուշին։ Միշտ թարմ, միշտ ակտուալ, միշտ համեղ, ամեն կտորում կա սեր եւ համերաշխություն, ավելացնեմ նաեւ գարմոնիա։ Սուշի Զենը կարող եք պատվիրել 3 ձևերով։ Արդեն դասական դարձած սոցցանցերի օգնությամբ, ոչ այդքան դասական, բայց ժամանակին դասական հեռախոսազանգով եւ վերջապես դասականի դասականը ուղղակի պարզապես ձեր երկու ոտքերով կամ ձեր ավտոմեքենայով գնում եք Մխիթար հերացի 4 կոտորակ, 1 պատվիրում եք սուշին, 15 րոպեից վերցում եք ձեր սուշին եւ գնում եք ձեր տուն։ Շնորհակալություն Սուշի Զեն, ես հիմա կհյուրասիրեմ մեր երիտասարդներին։ Так, садись, сушин. Згуш. Փայտիկներով, փայտիկներով եք ուտում տղաներ։ Այո։ Շնորհակալ։ Աղջիկներ, փայտիկներով եք ուտում։ Իհարկե։ Ինձ թվում է ժամանակն է հանելու, որտեղ դեռ պետք է եփվի, չէ՞, մեկը։ Մի քիչ էլ։ Բլենդերը պետք է։ Ինձ թվում է ժամանակն է հանելու։ Այո, հանեք։ Աղջիկներ, садись։ Շնորհակալություն։ Վայելեք։ Շատ համեղ
բուրմունք է, չէ՞ գալիս։ Իհարկե։ Գազարը հանեք, այնտեղից ձեռնոց բերեք, հենա ձեռնոցը, տեսեք։ Փլավ խամիչների տակ։ Ավելացրեք, արգանակը հալացրել եք։ Հիմա հալացնում ենք։ Ահա, հիմա նոր։ Մի քիչ արագ։ Արագ, արագ։ Լսեմ էջա։ Չէ, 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 չէ։ Խես խանգարում։ Հերիք չի ասում ինչ անեմ, փորձում եմ ինքանի։ Ավտոմատը ստացվում, բայ։ Տենցելա տարբերը։ Տենցելա տարբերը, կարող եք ծեցել ջուրը ավելացնել վրեն։ Ինչ եմ անում։ Տակ, արգանակը ով պետք է ավելացնի։ Հայք, արգանակը դեռ մի համեմ ու բիբար ունենք ավելացնել, ինչ որ արգանակ։ Դե, պետք է դեռ բլենդեր եք, չմոռանաք։ Զգուշ տակ է։ Սիրելի կապիտան, դուք ախր իրավունք չունեք այնպես բաներ անելու։ Դրեք ու նենց արեք, որ մտոմ դուք չեք բերել։ Ես փիլերը, ես փիլերը։ Լավ, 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 բայց ձեռնոցով։ Էլեն, ասես է հետ ինչ եմ անում։ Այո, տակ ջուր է ավելացնում։ Լսա, այնտեղ ու մի քիչ տակ ջուր ավելացնում։ Մի քիչ չէ, բավականին։ Որ հալի դա։ Վայելում են տղաները սուշի։ Ահա, ես էլ կբացաս։ Ինձ թվում է ժամանակ է արգանակ արդեն։ Հա, հսա համունքները վերջացնեմ։ Բոլորը այս պետք է ասած։ Բոլորը չեն շտապում, շտապում եմ միայն ես։ Գիտեք ինչի համար եք պայքարում երեխաներ։ Կասկածներ ունենք, բայց ասում ենք, որ դուք ավելի ճիշտ կասեք։ Հաղթանակի։ Բացի հաղթանակից, այդ բերկրանքից հաղթանակի, դուք նաև կունենաք նվերքարտ Տոնյանա իտալական ապրանքանիշի կողմից։ Տոնյանա ներկայացնում է այն ամենը, ինչ պետք է խոհանոցում։ Բարձրորակ շքերծվող սպասք, դեկորատիվ իրեր, տեքստիլ, տեխնիկա, կացաներ, տապակներ, մի խոսքով այն ամերը, ինչ պետք է ձեզ և ձեր խոհանոցին։ Ասեմ, որ Տոնյանան համագործակցում է մի շարք ռեստորանների և սրճարանների հետ։ Մատակարարում է հորրեկա բարձրորակ սպասք։ Այս սուշի ձայնն էլ կերանք, սպասենք մինչև ճաշը լինի։ Մի քանի րոպե ավել ունենք դեռ, էլի կհասցնենք ուտենք։ Տղաները մոռացան, որ պիտի ճաշեն սուշեն։ Լավ, էլի բանա, սուշի կերեք։ Սուշի կերեք, երեխեք ջան, թող աղջիկը կկրեն։ Աղջիկներ, ինձ թվում է ժամանակն է ավելացնելու արգանակը, որ մի հատ երրա, որ հետո վերջապես… Իսկ ոգքերը մաքրում եմ։ Անշուշտ, անշուշտ պետք է մաքրեք, բայց ուշ է, ուշ է, մշուշ է։ Հիշում եք, որ պետք է հարեք նաև, որ դառնա կրեմ սուպ։ Ինչ-որ մի բան երբևից է պատրաստել ես խոհանոցում։ Երբևից է։ Դու։ Ես հա, բավականին շատ։ Ինչքան հեղուկ ուզում ա։ Չէ, չէ։ Ահա, բայց թող երա։ Նախապատրաստում եմ։ Նախապատրաստում եմ։ Հետո իդեալական պայմաններում դուք մի հատ հարում եք եւս մեկ անգամ եք երացում։ Հիշում եք։ Հիշում եմ։ Հասնելու եք։ Փոքրները այս կողմը պետք է տեղադրված լինեն։ Ինձ թվում է, որ ժամանակն է հիմա հարեք, հետո մի հատ եք երացեք։ Լավ, շուտ։ Իսկ ես ասեմ, որ դուք դեռ ունեք մի քանի րոպե մասնակցելու մեր Facebook-յան Վիկտորինայում։ Մտնում եք մեր Facebook-յան էջ եւ շարունակում ենք նախադասությունը, որ սկսում է հետեւյալ կերպ։ Շատ փողը։ Օքեյ։ Ասա ինչ եմ անում։ Շարունակություն։ Բլենդերը բեր։ Որտեղ։ Ներեգություն եմ խնդրում ես։ Այո։ Քիչ չի ձեր հեղուկը։ Մի քիչ-քիչ է, բայց բլենդերը լույս հետո կավելացնենք։ Այդպես եք որոշել։ Ինձ թվում է, որ բլենդերը լույս առաջ։ Այդտեղ դրեք, այդտեղ պետք է։ Կափարիչ չունի։ Կափարիչ ունի։ Սա է կափարիչը, տեսեք։ Սա է կափարիչը։ Հարեք։ Հիանալի, հիմա լցրեք հետ, թող երա եւ կարող եք ավելացնել արդեն ջուր, եթե պետք է։ Այնպես կարող եք լցնել արդեն։ Ահա, աղջիկներ, ձեր մոտ ինչ վիճակ է։ Ես քիչ։ Ատենց եք։ Աղջիկներ, ընդհանրապես ոչ մի տեղ չեն շտապում։ Օլիմպիական հանգստությամբ շարժվում են առաջ։ Էլեն ջան, տեղ դու։ Էլեն ջան, ոնց որ ինչ որ մեկը շտապում է ձեր թիմից, ահա։ Այո, մի ձեռը վառուն է, մյուս ձեռը սվաշկի ձեռն է, իրան չի։ Հարեք, խնդրում եմ։ Փագեք բերանը նոր։ Անպայման։ Այո, թե չէ, մենք եկեք հարվենք։ Բաս։ Հատկապես իմ բրագարձ գեստը, չնայած իմ բրագարձ գեստը ոչինչից չի վախերում, այսպես պատիլները, քանի որ սա նանո տեխնոլոգիաներով է, յուղը այսպես ծորում է եւ իջնում է, գնում է անհայտանում է եւ հեշտ մաքրվում է։ Շնորհակալություն Բրագարտ Արմենիային, որը որ տրամադրել է այս հիանալի գեստը ինձ։ Բրագարտ Արմենիա ներկայացնում է Բրագարտ հանրահայտ բրենդը Հայաստանում եւ Վրաստանում։
լավագույն համազգեստներ պրոֆեսիոնալ խոհարարների եւ ոչ միայն խոհարարների համար, այլ առհասարակ հորեկայի ոլորտի մասնագետների համար։ Bragard Brand 90 տարվա անուն, 90 տարվա պատմություն։ Գիտես ինչքան է մնացել։ Դու վստահ ես, որ մենք հասցնում ենք։ Հա, հասցնում ենք։ Հաստատ։ Հա։ Երեխեք, ինչ։ Մենք սպասում ենք, միջի լերա ու լցում ենք։ Իսկ ջուրը շատ չի, քիչ չի։ Չէ, ավելացինք ինչքան պետք է։ Ավելացրեցիք։ Երեխեք, արագ։ Լցրա այդ։ Սիլի կապիտան, սա այստեղ է ամեն ինչ հավաքի։ Էլեն, այստեղ։ Մենք գերացնում ենք նոր։ Ջուրը լավ է, թե չէ։ Մի փոքր է լսակ ավելացնենք, սպասեք։ Ցկլ է ավելացեք, երկու րոպե, ստեղ ազատեք, երեխեք։ Սուս, այնտեղ մի փոքր մաքրտի, այնտեղ տեղ ազատենք, որ ամանները դնենք արդեն։ Օքեյ։ Պատրաստ է արդեն։ Հա, ամեն ինչ։ Համը տեղն է։ Ընտիրա։ Շերեմ բերեք։ Շերեմ բերեք, որ լցնի։ Առանց շերեմ դժվար է լցնել։ Так, ապսեները ստեղ, երեխեք, ապսեները ստեղ։ Գազը պետք է տակը միացրած լիներ, եթե ուզում եք երար։ Դե այդպես է ֆիզիկայի օրենքներին համաձայն։ Ինչ անեմ, սա ինչ անեմ։ Հեսա մի կես րոպե լիերացնեմ ու լցնենք արդեն, կհասցնենք հանգիստեղի։ Հա։ Շերեֆ, վերել եք։ Վերել ենք։ Չենք խառնվում իրար, ոչ մի տեղ չենք շտապում։ Շատ սիրուն է ամեն ինչ։ Նմանա ստացվում ընդհանուր հիմա այս փուլում։ Մոտավոր է։ Լրիվ նույնը չի, բայց նման է։ Լրիվ նույնին չենք էլ ձգտում։ Մոտավոր, բայց շատ վատը չի լինի ինձ թվում։ Փորձել եք։ Վերջ։ Աղը, հա, որ վերջն է արդեն հիմա։ 1 րոպե եւ 32 վայրկյան է մնացել։ Կարող եմ մի քիչ ջուր ավելացնենք։ Հեսա կավելացնեմ, հա, ինձ թվում է մի քիչ շատ պինդ է եղել։ Տղաներ, ինչ կա։ Շատ լավ աստացվեք։ Ես չի սпасում ցանկը։ Այս ինչ գունդեր են մեջը։ Ինչ։ Լա, ոչ։ Հետաքրքիր աստացվա։ Հետաքրքիր գունդ է։ Տակ։ Երկու ապսեր մեջ պետք է դերադրեմ։ Այո։ Եկեք գույներ։ Այո։ Ինչ կա։ Ժամանակն ավարտվում արի արդեն լցնենք, թե չէ ոչ մի բան չենք մատուցի։ Հա, հա, հեսա լցնում եմ արդեն։ Մի շտապեք։ Օրացեք շտապելության մասին։ Հիշեք, կարևորը ճանապարհն է։ Տակ, 1 րոպե մնաց։ Սիրելի, կպահեմ, այսպես պահի ապսի վրա։ Ահա։ Սուս արագացրա պետք չի տենց անես։ Հափվում է կողքերից, դրանից են բախում։ Սեղանը Так, ավելի դանդաղ։ Դա ինչ է։ Նա սիրուն մի երկու փոքրիկ այդքան մեծ։ Ա փոչիկը մաքսիմալ կարճացնում եք։ Ահա։ Եվ տնկում եք մեջտեղում պարզապես։ Պոլտ եւ վերջ։ Ահա։ Ну, համիդա։ Ա, շա, օքեյ, так։ 25 վարքյան։ Անցի մի կոմ։ Ուղղակի մի խանգարի։ Մենակ ասա ինչ անեմ։ Ապրես, բալիկ ջան, ապրես։ Աս խորոր են, իսկ։ Գույները, տեսեք, ձերը խավիարի նման է, իսկ իրենց ավելի նման է սոուս։ Գազարի։ Նման է ավելի ախուն։ Տենք, այստեղ ախջան։ Так, 3, 2, 1, վերջ։ Հասցրեցինք։ Հա, տղաներ, որ մայրիկը հյուրասիրեր այսպիսի սուշի մասին խոսք չկա, այսպիսի ապուր, համով է։ Սիրո։ Սիրո։ Так, որ ապսեն եք տալու հակառակորդ թիմին եւ դուք սիրելի կապիտան։ Այ հակառակորդին տակ աչին է, ցախին է թողնում, այնպես է կապիտանն է։ Կապիտանն է բերում։ Так, դուք ինձ։ Գազարը ապուրա փոխանակություն է տեղ ունենում։ Սկզբից փորձում են աղջիկները, աղջիկները դրեք ձեր դիմաց։ Տեսեք, իրենց գույնը ուրիշ է, չէ՞, տղաների, ավելի շատ ուրիշ է։ Ավելի մուգ է։ Տեսքը մերին ինձ թվում է ավելի սիրուն էր։ Իրենցը շատ պինդ էր եղել ու մի քիչ գույնը են չէր։ Տղաներ, ուրախալի լսում ենք ինչ են ասում աղջիկները ձեր պատրաստած ապուրին։ Բուլմունքը հիասքան չէ, բայց աղջիկների մոտ ավելի քիչ է գալիս բեկոնի, հոտը իսկ տղաների մոտ ավելի շատ։ Ինչ կասա գեղեցկուներ։ Բայց չէ, բայց ես հավատում եմ դուք ավելի մեծ պոտենցիալ ունեիք։ Ա, այսինքն ավելի շատ բան կարող եք անել, բայց ղերթերը տվել են սուշի ուտելու։ Նորից։ Հույսները դրել են աղջիկների վրա։ Սովորական ոչ մի արտասովոր բան են ինչ խառնել են, այդ էլ ստացել են։ Հա, դատը չէր։ Տղաներ, դուք փորձեք։ Այնտեղ դրեք ձեր դիմը։ Սա է ձերը։ Ես իրենց էի, այո, եթե ուզում ասեմ։ Հա։ Աղջիկներ լավ է։ Հանա տղան է դինք։ Ինչ։ Ոնց որ թե հաղթեցինք։ Դուք։ Հա, բա ոնց։ Մի քիչ ավելի ջրիկ էր ու համեմունքները ավելի քիչ էր քան մեր մոտ։ Մեր մոտ ավելի էս հարուստ էր համեմունքների։ Դա միաց չէ։
Պարոն Արմի, տղաները համոզված են, որ հաղթելու են իրենք։ Ես համոզված եմ, որ ոչ մի բանում համոզված չեմ։ Դրա համար սպասում եմ Պարոն Արմին մեր տաղավարում։ Պարոն Արմին արդեն տաղավարում է, բարև ձեզ, Պարոն Արմի, բարյախորժակ, գազարով ապուշ, մեկ տարբերակում կարծես թե ինչ որ ձվածեղ եմ ուսում խավիար, բայց մի գուցե համերը ցնցող են։ Շատ։ Հետաքրքիր է, որ միշտ գազարով ապուր պատրաստում են, տարբեր են գույները լինում։ Որն է իդեալականին ագա, շատ բարի։ Չէ, մի քիչ ջրիկոտա, այդքան էլ։ Բաց։ Մենք թալով։ Մա խավիար են ասել։ Բաց ունենք։ Ես էլ ա կարող լինի գույնը, նենցավոր հիմա տեսեք գխարնացի։ Բաց։ Ես մի քիչ էլ դեպի դդմիկի բան, դդումի ապուրի գույնը, բայց դդմապուրի։ Դդմապուրը։ Ես իների հնդկական ապուրա։ Գծու է։ Չէ, շատ շատ ամեմուկ ունի։ Ամեմուկները շատ ա։ Շատ ամովա։ Ուղղակի լրի վենկական վերժենն է։ Հնդիկան սանքրողը։ Չէ, հայեր են, բայց մի գուցե առնչվել է հնդկական մշակույթի հետ։ Ես վերջերս լրի վետ գնացի հնդկաստան հետ եկա։ Դժվար է չառնչվել հնդկական մշակույթի հետ։ Գազար չէ, բայց համով էր, հնդկական ապուր։ Գազարը ապուր չէ, բայց համով էր, բայց իրականում նույն բաղադրիչներն են օգտագործել, երկու թիմերն են։ Եվ որոշում կա։ Կարող է, կարող է, կարող է կա, կարող է չկա, շուտով կիմանաք, մնացեք մեզ հետ։ Պարոն Արմին տաղավարում է եւ տաղավարում են նաեւ մեր ապագան, որը որ այսօր պատրաստել է Պարոն Արմի համար երկու տարբեր տեսակի գազարով ապուր։ Պարոն Արմին ցնցված էր, որտեղ մեկ ապուրում գազարի համ ու հոտ ընդհանրապես չկար։ Հնդկական բառեր հիշեց նաեւ այդ ընթացքում Պարոն Արմին։ Չեմ հիշում, բոլոր բառերը գրական հնդկականով էին։ Պարոն Արմին, գոչ գրական հնդկական եւ հայերենում կա, չէ՞ օրինակ։ Հա, նույն կա։ Կա գրական հնդկական։ Ոսկեղենիկ, էլի։ Դա։ Ոսկեղենիկ հնդկական։ Լավ։ Ինչպե՞ս Մարտա։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Լավ ենք։ Դուք ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ։ Ունենք մեկը գազարով ապուր, մեկը գազար պլյուս ինդիա ապուր։ Հինդի գազար։ Հինդի գազար ապուր։ Հինդի գազար ապուր։ Նշվա վատներ, հինդի գազար ապուր, ուղղակի հինդի գազար ապուր։ Մեկը գազար ապուր էր։ Հետո ինչպես է հինդիով գազար կամ սանսկրիտով։ Լավ, կարեմ ես իմանամ, դուք այդ ընթացքում։ Գազար մոռացեմ հնկերեն ինչ այդում։ Հեսա ես կասեմ։ Հիշում էին։ Դեր մոռացեմ, մի խոսք։ Համով էր երկու ապուրն էլ, ուղղակի այս սեզոնին քիչ սեզոնի ապուր չի։ Բայց հետաքրքիր էր, որ ինչպես եք այդ բաղադրիչներով չեմ անում այսօրվա պատրաստել։ Ստացել հնդկական գազարով ապուր, սա էլ դե մի քիչ ավել այսպես դեպի կլասիկ գազարով ապուր էր, բայց երկուսն էլ համով էր։ Մի քիչ բարդ էր որոշումը, քիչ է որ երկար էս մտածում եմ, բան չունեմ ասել։ Օկեյ, ես ուղղակի ցնցված եմ։ Ուրեմն ինչպես է գազար հինդիո ուշադրություն։ Գաջար։ Հա, գաջար, ասի չէ։ Գաջար, ճիշտ ասես։ Այսինքն յուրաքանչյուր հայ մի քիչ ընկերեն։ Գաջար, գաջար։ Վաջունգ։ Լոջիկ։ Դա լոլիկն է, լոջիկ։ Բայց վարունգը քիրայ է կարծա։ Հենց էլ քիար։ Վաջունգ։ Ահա, վաջունգ։ Գաջար։ Լավ, բարձր ամեն ինչ։ Ինչն է փաստը։ Համոջ է։ Բացի դրանից, որ սովորեցիք գաջար բառը, բացի դրանից, որ իմացաք Հայաստանի Հանրապետության ամենահամով գազարը որտեղ է աճեցնում, Արամուս։ Արամուս գյուղ։ Այո, Չարենցավանում։ Ամեն ինչ Չարենցավանում, հետո նոր մնացած տեղը։ Աշխարհի ամենահամով բանան էլա Չարենցավանում։ Եվ բանան ինչպես է հայերենով կարող ասել։ Ադամանդսոս։ Ադամանդսոս։ Մի անգամից երում եմ, որ բանանի պլանտացիաներն էս երեխաները մեծացել։ Ադամաթուս։ Ներեգություն արտահայտությանս համար։ Հասկացա։ Նմանացրի։ Ադամաթուս։ Լավ։ Դա արդեն գազարը հագին նմանացրել։ Ֆանտազիան։ Իսկ հինդիով բանան գիտեք ինչպես է։ Բաջան։ Ամենից բարձր։ Լավ, հանձնեմ ձեզ ձեր նվերները։ Մարանեկի կողմից, խնդրեմ։ Հատ, ասում եմ, կանտրեմ։
Եվ միչև իմանանք, թե ով է տանելու իր հետ Տոնյանայի կողմից այս նվեր քարտը, մեր գլխավոր մրցանակը, եւ միչ իմանանք, թե ով է գնալու Սայատնովա 1 կամ Պարուշ Սևակի 114, այս նվեր քարտով Տոնյանայի կողմից հիշեցնեմ, որ մենք դեռ ունենք մի քանի րոպե, որ ավարտվի մեր Facebook-յան Վիկտորինան։ Հենց հիմա մտեք Facebook-յան Edge եւ շարունակեք նախադասությունը մեր Facebook-յան Edge, ոչ թե ձեր Facebook-յան Edge։ Մտեք մեր Facebook-յան Edge եւ շարունակեք նախադասությունը, որը որ ցուցում է հետեւյալ կերպ. Շատ փողը Չի փչացնում մարդկանց, օրինակ։ Կամ փչացնում է մարդկանց։ Գրեք ձեր տարբերակները, ուղարկեք մեր Facebook-յան Edge-ին, մենք կարդանք, կվերլուծենք ձեր գրառումները, կընտրենք մի քանիսը, որ ամենաշատը մեզ դուր են եկել, նորից կտրամադրենք ձեզ, դուք նրանք կլայքեք, եւ այն նախադասությունը, որ կստանա ամենաշատ լայքերը, կամ այն մարդը, որ ունի ամենաշատ բարեկամությունը, կստանա, ուրեմն, գլխավոր մրցանակը Facebook-յան Վիկտորինայի, այսինքն, մեր սիրելի Սուշի Զենի կողմից տրամադրված նվեր քարտը։ Իսկ հիմա հետ հաշվարկ պետք է անենք 3-2-1 եւ տեսնենք, թե որ ապուրն է էլ ավելի գրավել պարոն Արբիի, ուրեմն, քիմքը, ինչ բարեր եմ օգտագործում այսօր։ Պատրաստ եք 3-4-ից 3-2-1 Տարամ! Աղջիկների ապուրը գրավել է պարոն Արբիի քիմքը։ Այս կարմիր թիմն է։ Դա կարմիր թիմն է, պարոն Արբի։ Կարմիր է, դի մոռանում եմ անտա դես գույնը կարմիրը։ Օքեյ։ Դե բացատրեք։ Չեմ կարող։ Չեք կարող։ Այսօր այսքան առանց բացատրությունների պարոն Արբիի կողմից ես սիրում եմ, որ աղջիկները հաղթում են, թող աղջիկները միշտ հաղթեն մեր կյանքում եւ թող տղաները, հայ տղաները պարտվեն միմիայն հայ աղջիկներին։ Երբեք ու երբեք էլ ոչ մեկին իրենց կյանքում չպարտվեն։ Կհանդիպենք Շանթի եթերում, ցե։ Հավես հավես էր։ Թեկուզ ժամանակը մի քիչ էր, 1-1 ավելի բարդ էր, 1-1 դու ուշադրությունին չէր դարձնում։ Բայց իմ կարծիքով, ցենց մենք չենք ունենա ուրիշ պայմաններ, որ քրքիր էր։